Շիրակի հանրային հեռուստառադիոընկերության ուղիղ եթերում Դիմագիծ հաղորդաշարի հերթական նաև վերջին թողարկումն է, հիշեցնեմ, որ այս հաղորդմանը կարող եք հետևել նաև Facebook սոցիալական ցանցում։ Այսօր մենք տաղավարում հյուրընկալել ենք Շիրակի մարզպետ Տիգրան Պետրոսյանին։ Բարի երեկո, պարոն Պետրոսյան, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Բարի երեկո։ Պարոն մարզպետ, ինչպես գիտեք, հունվարի 30-ին կառավարության որոշմամբ լուծարվել է Շիրակի հանրային հեռուստառադիոընկերությունը եւ մենք այսօր այս տաղավարում Շիրակի հանրային հեռուստառադիոընկերության տաղավարում հանդիպում ենք վերջին անգամ։ Դուք տեղյակ եք խնդրին, ինչպես ենք իմացել եւ ինչ գիտեք այս մասին։ Ես թե որպես մարզպետ եւ թե որպես մարզպետ հեռուստաընկերության ոլորտում աշխատանքային մոտ 10 տարիներ եմ ունեցել։ Իհարկե, խնդրի կարևորությունը, խնդրի խորությունը նաև այս ամբողջ Շիրակի հեռուստաընկերության անձնակազմի եւ նաև հեռուստալսարանի համար, ինձ համար նաև որպես այս հեռուստաընկերության, հեռուստալսարանի մեկ շարունակական տարիներ շարունակ նաև բաղկացիչ մասնիկներից մեկը համարել եմ եւ խնդիրը իրապես նաև որպես մարզպետ մենք քննարկումներ ունեցել ենք մի քանի անգամ ընկերության տնօրենի հետ, այն լուծումները, այն հնարավոր ուղիները, որոնք այսօր կարելի է գտնել հեռուստաընկերություն Գյումրիում պրոդուկտ ստեղծող, այս պարագայում հեռուստատեսային պրոդուկտ ստեղծող կառույցի գործունեությունը շարունակելու, այդ շարունակականությունը ապահովելու հարցում, գիտեք, ծայլը ոլորտը, հեռուստատեսային ոլորտը ինքը օրենսդրական կարգավորումներով, տեխնիկական կարգավորումներով եւ տարբեր sense սպეციფიկ բաղադրիչներով ոլորտ է եւ այն գործընթացը, որը տեղի ունեցավ մեր երկրում հեռուստա ալիքների հետ թվայնացման պարագայում, որի հիմնական մոտիվացիան կարծես թե ներկայացվում էր եթերային ալիքների քանակը մեծացնելու, որակը մեծացնելու մեջ, ինքը պիտի տրամաբանական կետին հասնի։ Այսինքն, այսօր, եթե ֆիզիկապես մեր գործող հեռուստաընկերությունների համար նոր եթերային հաճախականությունների հետ կապված լուծումները անհասանելն ըստ էության գնային առումով, բայց ինքը որպես բիզնես, ես կարծում եմ, որ բավականին հետաքրքիր կարող է լինել ներդրողների համար եւ եթե մենք ունենանք այդ հեռուստաալիքների հեռուստահաճախականությունների ընդլայնման հնարավորություն, այդ պարագայում նաև վստահ եմ Շիրակի հեռուստաընկերության վերածնված տարբերակը, այսինքն այն մոդելը, որը նաև այսօր պետությունը բանակցությունների արդյունքում կառաջարկի հեռուստատեսության կամ թիմին կամ, չգիտեմ, հեռուստատեսության բիզնեսով զբաղվող ինչ-որ ներդրողների, ինքը վստահաբար նաև այդտեղ կարող է լուրջ դերակատար լինել։ Այսինքն հրավերքը ստացել էի շատ վաղուց, երբ որ նշանակվել էի մարզպետ եւ չօգտվել ես առիթից, այսինքն գալ Շիրակի հեռուստաընկերություն, ես չէի կարող դրա համար քննարկումներով նաև որոշեցինք, որ վերջին հյուրը կլինեմ եւ հույս ունեմ, որ կլինեմ վերածնված Շիրակի հեռուստաընկերության առաջին հյուրերից մեկը։ Խնդրեմ, ձեր հրավեր կունենք դուք արդեն եթե Շիրակի հանրային հեռուստառադիոընկերությունը մեկ այլ ֆորմատով կկարողանա վերաձևակերպվել եւ գործարկվել, բայց ամեն դեպքում ես ուզում եմ նշել, որ պարոն Նիկոլ Փաշինյանը վարչապետ ամբիոնից անձամբ խոսեց ներդրման հնարավորության, ներդրողի հետ խոսակցության, մեր աշխատանքի շարունակականության ապահովման մասին, բայց այսօր փաստացիորեն հենց այսօրվանից հետո, քանի որ լուծարային ծանոթագրերը ապրիլի 8-ով ավարտվում էին, ես եւ իմ գործընկերները պաշտոնապես համարվում են գործազուրկներ։ Մեր աշխատանքի շարունակականությունը փաստորեն չի ապահովվել այնպես, ինչպես խոստացվել էր։ Մենք մեզ ընթացքում էլ նաեւ տնօրենության կողմից նամակով էլ տարածքային կառավարման նախարարին որոշակի առաջարկներ անելով նաեւ ներդրումային ծրագրի հետ կապված, որի հետ կապված մենք հենց հիմա աշխատում ենք նաեւ հեռուստաընկերության տնօրենության հետ այդ ներդրումային առաջարկային փաթեթը ստանալու, բայց այստեղ ամենակարևոր խնդիրը, որը իր լուծումը պիտի գտնի, այդ իրավական կարգավորումներն է, որովհետև հեռուստատեսային լիցենզիաները իրենք կարգավորում են օրենքով եւ այս արդեն շատ ավելի sense թե օրենսդրական մակարդակում քննարկումներ եւ տեխնիկական մակարդակում քննարկումներ պահանջող է, այսինքն ես որպես մարզպետ իհարկե Շիրակի մարզում հատկապես իմ համար նաեւ հոգեհարազատ ոլորտում այն մարդկանց զգացողություններ, ովքեր այսօր Նաև ծեր զգացողությունները նայեն են մարդիկ, ովքեր եթերում հետևում, եթերում ապահովում են մեր եթերը, իրենց համար պատկերացնում եմ, որ իրապես ցաներ օր է եւ այդ տեսանկյունից նաև որպես մարզպետ պարտավորված եմ համարում մեր լիազորությունների տիրույթում, մեր իրավասության տիրույթում առավելագույնս նաև մասնակցել Շիրակ 2 կամ Շիրակ թարմացված տարբերակը կյանքի կոչելու։ Այսօր գիտեք տեխնիկական առումով աշխարհը բավականին առաջ է գնացել եւ հավանդական հեռարձակման մեթոդներին եկել են փոխարինելու շատ ավելի sense մեծ օրեկան մեծ աուդիտորիաներ հավաքող թե համացանցայինները, թե լարային
հեռուստատեսություններն են այսօր նաև Շիրակի մարզում բավականին ակտիվ գործում, մենք հույս ունենք, որ նաև հենց այս պոտենցիալը, որը կա, ինքը որևէ ձևաչափով ոչ թե Շիրակից դուրս կգա, այլ կմնա, կշարունակի որևէ տեխնիկական առումով հնարավորություն կունենա մեր քաղաքի, մեր մարզի համար ստեղծել այն պրոդուկտները, որոնց կարիքը ու որոնց հետևողները մենք եղել ենք տարիներ շարունակ։ Հուսանք այդ քննարկումները դրական արդյունքի կհանգեցնեն, պարոն մարզպետ, եւ ուզում եմ անդրադառնալ նաեւ վարչապետի վերջին այցին, ինչ արձանագրվեց եւ ինչպիսի հանձնարարականներ եղան։ Այցը ինքը նաեւ հետևողների համար բարձր այն ղեկավարների ավանդական այցերից չէր, որտեղ ժապավեններ էին կտրվում, որտեղ բան վարչապետը եկել էր հենց հստակ օրակարգերով, մենք ունեինք բավականին լուրջ խնդրակազմերով նաեւ տեղամասեր կամ այցելությունների մոտեցում։ Առաջին օրակարգային խնդիրը իհարկե տուրիստական այդ մեծ շրջանին ընտառաջ ցանոթանալ այն բոլոր ենթակառուցվածքներին, որոնք այսօր ապահովում են դեպի Շիրակի մարզի սիրտ, Գյումրի քաղաք տեղափոխումները, այսինքն այդ օրվա ընթացքում այցելություն եղավ թե երկաթգծային կայարան իր ենթակառուցվածքներով, թե ավտոկայարան եւ թե օդանավակայարան եւ այնտեղ քննարկվեցին, ֆիքսվեցին այն խնդիրները, որոնք այսօր կան, որոնք այսօր խանգարում են որոշակի առումով բավարար մակարդակի եւ բավարար որակի ուղևորով հոսքեր ապահովելու Շիրակի մարզ, իսկ գիտեք туриզմը մեր համար նաեւ մեր մարզի եւ մեր քաղաքի զարգացման համար ամենակարևոր sense հեռանկարային բաղադրիչներից մեկն է։ Այսինքն օրակարգում հիմնական այդ կարմիր գիծը այդ տուրիստական բաղադրիչներն էր, քննարկումներ ունեցանք, թե այն գնացքում, որից գալիս ենք նաեւ մեր կողմից ներկայացվեցին առաջարկներ, որը քննարկել ենք նաեւ Շիրակի մարզում տուրիստական զբոսաշրջային ոլորտում ծառայություն մատուցող կազմակերպությունների եւ անհատների այդ փաթեթը ներկայացրեցինք, տեղում երկաթգծի տնօրինությանը եւ նաեւ վարչապետին, նաեւ ավտոկայանում քննարկում տեղ ունեցավ, նաեւ ծառայությունների որակի եւ ծառայությունների փիլիսոփայության հետ կապված օդանավակայանում նաեւ ներկայացվեցին այն խնդիրները, որոնք ունենք, այն տերմինալը հյուրերի դիմավորման սրահի, որը իրենք նախատեսում են մեծացնել, կառուցել, այսինքն նաեւ ընդլայնել ծառայությունները օդանավակայանում, որտեղ այսօր ցավոք բոլոր տեղերում մենք ունենք բավականին մեծ խնդիրներ։ Եվ իհարկե այցելության հիմնական նպատակներից մեկը ծանոթանալ Գյումրիում փողոցաշինության կամ ընդհանրապես Գյումրիում մեր փողոցների որակի հետ կապված խնդրին, որը ուզում է այսօր ըստ էության թե Գյումրու ազգաբնակչությանը, թե մարզի ազգաբնակչությանը գաղտնիք չի, որ այսօր մեր փողոցային ենթակառուցվածքները իրենք շատ լուրջ ճգնաժամային իրավիճակում են, այսինքն մարզում մենք ունենք 197 կիլոմետր, 450 կիլոմետրից 197 կիլոմետր, որոնք եւ որևէ տեսակ ճանապարհներ կոչվում են, բայց այնտեղ շատ լուրջ խնդիրներ ունենք լուծելու, որևէ տեսակ ծածկույթներ չունեն։ Անկամ Գյումրիում, երբ ունենք 175 կիլոմետր փողոցային տնտեսություն, այդ 175-ից շուրջ 80 կիլոմետրը իրենք չունեն եւ որևէ ծածկ։ Այսինքն ոչ բետոնյա, ոչ ասֆալտյա ծածկ չունեն։ Այդ նշանակում է, որ խնդիրը, բողոքը, որը հասունանում է մեր մարզում, շատ հաճախակի համայնքներում գյուղական մենք քննարկումներ ենք ունենում Գյումրի քաղաքում, ինքը ոչ միայն կապված է այս փուլում ընթացող կառուցապատման գործընթացի հետ, փողոցների, այլ նաև կապված է ուղղակիորեն մեր քաղաքում ընդհանրապես փողոցային տնտեսության, այո, օրհասական վիճակի հետ։ Իսկ կոնկրետ փողոցաշինության ծրագրի հետ իհարկե կա օբյեկտիվ փողոքը կապված է թե ժամկետների հետ, թե իրականացման մեխանիզմների հետ եւ թե այն գործընթացների հետ, որոնք այս ընթացքում մարդկանց մոտ ստեղծել են այդ ֆոնը եւ մենք ուղղակիորեն վարչապետի կողմից հանձնարարական ենք տածել վերահսկել այս գործընթացը, որը տեղի ունենում Գյումրի քաղաքում փողոցաշինության առումով, վաղը չեմ իսօրը Գյումրիում տեղի կունենա աշխատանքային խմբի հանդիպում բոլոր շահագրգիռ եւ պատասխանատու կողմերի միջով, որի օրակարգում լինելու են այն խնդիրները, որոնք այսօր ունենք փողոցաշինության ծրագրի հետ կապված, բայց իհարկե մենք մեր ուշադրության կենտրոնում ենք պայում նաեւ այն 80 կիլոմետրը կամ այն ծավալ աշխատանքի, որը որոշակի առումով դուրս է, որտեղ տեսեք, եթե հիմա նայում ենք 3 փողոցները, որոնք հենց հիմա կառուցապատման փուլում են, իրենք քիչ թե շատ ասֆալտածածկ մակերեսներ ունեն։ Այսինքն աշխատանքի հետ կապված թերացումներով է պայմանավորված այսօր իրենց հետ կապված փողոցը, բայց մենք ունենք ավանդապես երկրաշարժից հետո որևէ տեսակ աշխատանքներ չտեսած փողոցներ եւ իրենք եւս պիտի մնան օրակարգերում։
Իսկ կառուցման հսկողությունից զատ որակի հսկողությունով եւ ինչպես է իրականացնելու արդյոք։ Հենց այդ հարցերն են քննարկելու, այսինքն բոլոր խնդրակազմերը, այն խնդրակազմերը, որոնք այսօր հանրության կողմից վեր են հանվել եւ այն խնդրակազմերը, որոնք այսօր կան նաեւ մասնագիտական կառույցներում, իրենք քննարկման առարկա են դառնալու եւ այդ խնդրակազմերի հետ կապված տրվելու են կոնկրետ լուծումներ եւ հանձնարարականներ։ Բայց իհարկե նաեւ մեկ ամենակարևոր կոմպոնենտներից մեկը այդ Շիրակի մարզում եւ Գյումրիում անօթևանության թեման է եւ վարչապետի այցելությունը ավտոկայանի տնական թեղամաս, նաեւ հենց այդ խնդրի հետ կապված նաեւ նշաններ, որ խնդիրը ուշադրության կենտրոնում է եւ գիտեք, ստեղծված է աշխատանքային հանձնաժողով, որի առջև տրված է խնդիր հունիսի 30-ին Հայաստանի Հանրապետության կառավարությանը ներկայացնել ամբողջական փաթեթ Շիրակի, Լոռու եւ Արագածոտնի մարզում էսպային տնական ժամանակավոր կացարաններում օտևանած թե տնական ավետ տնական ռեսուրսի հետ կապված, այսինքն կոնկրետ քանի տնակ, որ տեղամասերում, որ բնակավայրում ունենք եւ ինչ կարգավիճակում են այնտեղ ընտանիքները, որոնք այսօր ապրում են եւ հանձնաժողովը բացի այդ քանակական ինֆորմացիայից, այդ որակական ինֆորմացիայից պիտի նաեւ առաջարկի լուծումներ եւ նաեւ ուղղակիորեն պիտի երևա այն կինը, որը այսօր պիտի արժանանա մեր երկրում այս խնդիրից վերջնականապես ազատվելու հարցը։ Պարոն Պետրոսյան, կան մարդիկ, ովքեր տնակներում չեն ապրում, վթարային ու վթարավտանգ շենքշինություններում են ապրում, բազմաբնակարաններում, այսինքն անօթևանները ըստ էության չեն համարվում, բայց չի բացառվում, որ 1-2 տարի եւս եւ իրենք եւս կլինեն անօթևաններ։ Ունենք մենք անտառավան թաղամասում տևական ժամանակում չի հատկացվում այս խնդրի կարգավորման համար եւ մենք ունեցանք փաստ, որ անտառավան 26-ում փլուզումներ եղան, անընդհատ շարունակվում են ինքնափլուզումներն անկախ բնակեցված լինել չլինելու խնդրից։ Այս բնակիչների համար կա որևէ ծրագիր կամ որևէ հնարավորություն անօթևանների ցանկում ընդգրկելու։ Հենց հիմա եւս մեկ անգամ տվյալներն ենք վերահավաքում, այսինքն 4-րդ կարգի վրդարանություն ունեցող կառույցներում Հայաստանի Հանրապետությունում, բայց եթե չեմ սխալվում, մենակ Գյումրիում ունենք 88-ը։ Այո։ Բազմաբնակարան կառույցներ ու Անտառավան 26-ը Մեջդեի փողոցին Տիգրան Մեծի։ Այո, Տիգրան Մեծի շենքերը իրենք ցավոք այսօր այն խնդիրներն են, որոնց հետ կապված ուղղակիորեն ֆինանսական միջոցների նաև հայտարարման հարց կա, որովհետև օրինակ նույն Անտառավան 26-ի շենքի վերականգնումը ինքը պետական շատ նախնական հաշվարկներով պետական բյուջեի վրա արժանանալ էր 400-500 միլիոն դրամ։ Այսինքն $1 միլիոն եւ լուծումները, որոնք այսօր քննարկվում են նաև հենց այդ առաջնահերթության կարգով են ամենավատ վիճակում հայտնված նաև ընտանիքների պարագայում մեր կողմից ներկայացվում են, բայց ցավոք միշտ չէ, որ գտնվում են այն գումարները, որոնք ուղղակիորեն պիտի բավարարեն այս ամբողջ բնակարանային տնտեսության խնդիրները լուծելու։ Մենք փորձում ենք մոտենալ այդ խնդրին, նույն Մեջդեի փողոցում հանրակացարանի շենքի հետ կապված այդ 3 տատիկներին, որոնք այնտեղ մի կերպ կացարանել են, մենք ակտիվ բանակցությունների մեջ ենք թե սեփականատիրոջ հետ, թե նաև քաղաքապետարանի հետ, որպեսզի գտնենք լուծումներ։ Մի քանի մոդելներ առաջարկել ենք սեփականատիրոջը, ով կարծես թե որևէ մոտեցում չունես այն իր ֆինանսական միջոցների սղության պատճառով եւ ուզում է տարածքը վաճառել եւ նոր վաճառողի համար առնվազն լուծումների որոշակի գործիքական ստորվել է, որպեսզի ավելի բարձրացված տարբերակով նաև կարողանանք լուծել տիկնանց խնդիրը։ Մենք այսօր նաև քննարկում ենք ունեցել Հայաստան համայնքական հիմնադրամի տնօրենի հետ, ով նաև որոշակի առումով հիմնադրամը ինքը եւս կուզենա անդրադառնալ անօթևանության խնդրին, հույս ունենք, որ շատ շուտով արդեն կունենանք կոնկրետ լուծումներ եւ այդ լուծումները կօգնեն մեզ նաև մեր այդ վտարային շենքերում օթևանած քաղաքացիների խնդիրներին անդրադառնալ։ Քանի դեռ այդ գործընթացը պետք է կարգավորվի, ընթացք ունենա, անցորդների անվտանգությունն ինչպես կարելի է ապահովել, պարոն Պետրոսյան, որովհետև այդ շենքը ամեն պահի հնարավոր է փլուզվի, արգելապատնեշներ չկան, Գարեգին Նժդե հանրակացարանի մասնախոսքը եւ մեծ տեխնիկա եւ լուրջ աշխատանք է այստեղ պահանջվում, ես որքան գիտեմ։ Այնտեղ խնդիրը շատ ավելի խորն է, այսինքն այդ վտարային մասի նույնիսկ որոշակի առումով դեմոնտաժման համար ռիսկ կա, այսինքն շենքի վիճակը նույնիսկ հաշվարկումները ցույց են տալիս, որ այնտեղ ցաներ տեխնիկայի աշխատանք էլ բարագայում, նաև նոր փլուզման վտանգներ են առաջանում։ Մենք արտակարգ իրավիճակների նախարարության ստորաբաժանումներին խնդրել ենք այս փուլում
ուղղակիորեն արկելա այդպես նշաններ տնել, որպեսզի քաղաքացիների անձորդների այդ անվտանգությունը որոշակի առումով ապահովի։ Հիմա նաև ուղղակիորեն քննարկում ենք այդ սեփականատիրոջ հետ այդ լուծումը օրշուտ ունենալու համար, որտեվ իրենք նաև այնտեղ դատական գործընթացի մեջ են, նաև դատական գործընթացով այն բնակիչները, ովքեր այսօր այդ շենքում են, իրենք ընդդիմանում են շենքի քանդման աշխատանքներին, սեփականատերը կարծես թե պարտավորություն ունի քանդելու, ինքը հավանաբար շուտով նաև դատական վճռի կարգավորության պարագայում վտարման նաև որոշման պիտի կնան, այսինքն դատարանի որոշման քննարկումները այս փուլում այդ կոմպոնենտ են որոշել, որտեղ իրենց կողմից նաև լուծում էր առաջարկվում, իրենք պատրաստ էին որոշակի ժամանակով վարձակալել բնակարան եւ տատիկներին շատ ավելի քաղաքակիր, ցենց ավելի բան պայմաններով եւ կացարանով ապավել, որին այսօր ցավոք բնակիչները չեն համաձայնվում, իրենք պահանջում են սոցիալական բնակարաններ եւ ցավոք հələ մենք չունենք Գյումրիում որևէ կրծքարագիր սոցիալական բնակարանաշինության այս փուլում։ Անցնենք ավելի դրական հարթակ, պարոն մարզպետ, ձեր պաշտոնավարման առաջին իսկ օրը վարչապետից դուք ստացաք ներդրումային դաշտի կայունացման զարգացման հանձնարարական, այսպես ասած։ Մինչ այս պահը ինչպիսի ներդրումներ կամ ինչպիսի ներդրումային հնարավորություններ են բացվել Շիրակի մարզում։ Տեսեք, հանձնարարականի հիմնական նպատակը ներդրումների ամբողջ փիլիսոփայությունը մեր մարզի երկու մեծ հիմնախնդիրների աղքատության եւ անօթեմանության լուծման համար գործիքներ եւ լուծումներ գտնելն է։ Այսինքն ցավոք այսօր աղքատությունը եւ անօթեմանությունը շատ ուղղակիորեն փոխկապակցված են։ Այսինքն իրենք իրար հետ են կնում զուգահեռ եւ բացի դրանից մենք ունենք նաեւ աղքատության շատ մեծ աճ, այսինքն ցավոք նույնիսկ շատ բարվոք տնային պայմաններում աղքատության մտահոգիչ մակարդակ ունենք Շիրակի մարզում, գործազրկությունը եւ աղքատությունը հանրապետության մակարդակով ամենավատարագույն ցուցիչներն են եւ այս տեսանկյունից խնդիրը, որը դրվում էր առաջ, շատ ավելի բարդ է դառնում։ Ներդրումային առումով մենք ունենք լուրջ խնդիր նաեւ մեր ընդհանրապես մարզի արտադրական պոտենցիալի առումով, որտեղ եթե նայում ենք թվերին, այս փուլում մարզը շատ ցածր ցուցանիշներ ունի, այսինքն Հայաստանի Հանրապետության մակարդակով մենք ապահովում ենք, եթե չեմ սխալվում 18 թվականին ապահովել ենք երկրի մակարդակով 0.4% արտանում եւ ներկրման առումով 0.7%։ Այս նշանակում է, որ մարզը, որը սովետական այդ խորհրդային իր անցյալում ունեցել է շատ հզոր արտադրական պոտենցիալ, որը ունեցել է շատ հզոր մարդկային եւ շարունակում ունել մարդկային մեծ պոտենցիալ, այսօր չի իրականացնում իր պոտենցիալը եւ այդ պոտենցիալի իրականացման համար պիտի փուլ առ փուլ աշխատել եւ վերհանել այն հիմնական գործոնները, որոնք խանգարում են զարգացմանը եւ հրաժարվել նաեւ այն մոտեցումներից, որոնք տարիներ շարունակ ունեցել ենք մեր երկրում։ Այսինքն որևէ մեկի համար այսօր գաղտնիք չէ, որ նույն արտանման եւ ներմուծման առումով այն գլոբալ գործոնները, որոնք կային, որոնք խանգարում էին ներդրումների ապահովման ֆոնին, այդ արտաներման, այդ կամ ներմուծման մանապոլյաներն էին, այդ նաև տեղերում անհավասար մրցակցային պայմաններն էին, իրենք այսօր ուղղակիորեն վերածել են։ Ինքն եթե մենք չունենք այլևս այդ մոնոպոլ դիրքերից հանդես եկող տնտեսվարողներ, շատ ավելի հեշտ է դառնում նաև նոր գաղափար ունեցողների, նոր ներդրումներով հետաքրքրված մարդկանց համար շարունակել աշխատել։ Ներդրումային տեսանկյունից առաջնահերթ մեր ֆոկուսում այն մարդիկ են, այն գաղափարներն են, որոնք մեր երկրում, մեր մարզում, մեր համակարգացիների եւ մեր մարզի բնակիչների միջոցով իրականացվում են։ Այս կենտրոնական ֆոկուսն է, այսինքն աջակցել այն գաղափարներին, այն մարդկանց, ովքեր մնացել են այստեղ, ներդրումներ են արել այստեղ, ովքեր աշխատում են այստեղ, մի քանի պրոյեկտներ տեսնում եք Գյումրիում, շատ sense նաեւ մարզում շատ հետևողական աճում է տեքստիլ արդյունաբերության ոլորտը եւ իր հետ զուգակցված նաեւ մանվածքային ոլորտը։ Այսինքն շատ շուտով նաեւ Մարալիկում կբացվի նոր արտադրամաս, Արևիկում է աշխատում թելերի մանման այո նոր արտադրամաս եւ կառավարությունը հետևողական աջակցություն է ցույց տալիս բոլոր այն անհատներին, բոլոր այն կազմակերպություններին, ովքեր արտադրական ծավալներ են բերում Հայաստանի Հանրապետություն իրենց ազատելով մաքսային турքերից, իրենց բավականին երկարաժամկետներով ազատելով նաև այդ պահին ավելացված արժեքի հարկը վճարելուց, այսինքն արտադրական պոտենցիալի առումով մենք այսօր ուղղակիորեն կառավարությունը նաև հետևողական բաց դաշտ է բացում եւ հենց ճիշտերի արտադրության արտադրամասը, որը Գյումրիում ունենք, որը զարգացման շատ մեծ հեռանկարներ ունի եւ որը ուղղակիորեն աջակցվել է նաև մեր կառավարության կողմից,
ինքը աճելու միտում ունի, բացի այդ արդեն փոքր տնտեսվարողներ, ավելի փոքր ծավալի, իրենք եւս արտադրական առումով մոտենում են այս գործընթացին։ Շատ կարևոր ոլորտ է իհարկե սննդարդյունաբերության ոլորտը, մարզը ունենալով իր առանձնահատուկ կլիմայական եւ լանդշաֆտային պայմանները, գիտեք, արդյունաբերության տեսանկյունից, մսի արդյունաբերության տեսանկյունից բավականին մեծ պոտենցիալ ունի եւ շատ ավելի ոգևորիչ են հանգամանքը, որ այսօր մենք ունենք արդեն մեր արտադրանքի վերամշակված տարբերակը շատ ավելի թանկ տարբերակով շուկա հանելու մոտեցումներ։ Մարզը ունի մի քանի սպეციფიկ կոմպոնենտներ, որոնք նոր բացվելու, նոր ռեալիզացվելու կարիք ունեն, տեխնոլոգիական ոլորտը, որի անսպառ մեծ պոտենցիալ ունենք նաև հաշվի առնելով շիրակցիների եւ Շիրակի ազգաբնակության այս տեխնիկական մտածողության առանձնահատկությունները, գիտեք, տեխնոպարկի եւ ընդհանրապես տեխնոլոգիական ոլորտի, այդ ստարտափային ոլորտի զարգացման մեծ նախադրյալներ ունենք եւ այդ բարձրագույն կրթության ոլորտը այսօր ճիշտ ուղղորդումներ է անում հենց այս ոլորտի հետ կապված, մենք ստանում ենք բավականին բարենպաստ պայմաններ։ Ամենավերջին դրական օրինակներից մեկը Սինոպսիս Հայաստանի եւ Ճարտարագիտական համալսարանի Գյումրու մասնաճյուղի եւ տեխնոպարկի այդ հուշագիրները, որտեղ արդեն ուղղակիորեն տեխնիկական կրթությունը ինքը ավելի ուղղորդված է դառնում եւ Սինոպսիսը բակալավրի եւ մագիստրատուրայի ուսանողների համար արդեն իր առանձնահատուկ կուրսերով է մտնում, ինչը Երևանում բավականին լուրջ արտարացրել է։ Եվ մեր հենց ոլորտներից մեկը, որ այսօր շատ լուրջ նախադրյալներ է տալիս, այսինքն մեր անցած տարվա զբոսաշրջային ոլորտի ակտիվությունը ինքը շատ մեծ նաև սպասումներ է տալիս եւ մենք տեսնում ենք, որ օր-օրի թե Գյումրի քաղաքում եւ թե մարզի տարբեր համայնքներում այսօր զբոսաշրջային նոր ենթակառուցվածքների հնարավորություն է բացվում, այսինքն թե հյուրատները, հյուրանոցները, ծառայության նոր օբյեկտները, որոնք իրենց հետ հետևողական կկարողանան այդ մուլտիպլիկացիոն էֆեկտով նաև բերել ոլորտի բավականին լուրջ ցուցանիշների բացահայտմանը, ինչը նաև հնարավորություն կտա մարզում ստեղծել աշխատատեղեր եւ լուծել երկու խնդիրներին, այն երկու մեծ մեր ցավերի առնվազն կոնե ինչ-որ մասի հարցը։ Պարոն մարզպետ, համայնքներում հանդիպումների ժամանակ դուք կոչ եք անում այն մարդկանց, ովքեր հեռացել են իրենց ծննդավայրերից, բայց որոշակի հաջողություններ ունեն արտերկրում այն տեղերում, որտեղ աշխատում են, որոշակի ֆինանսական աջակցություն, եթե պետք է անեն, համագործակցեն մարզպետարանի հետ, հասկանան տվյալ համայնքի կարիքները, արձագանքողներ եղել են։ Մենք աջակցության կոչ չենք արել, մենք արել ենք առաջարկ գալ իրենց համայնքներ, բերել իրենց փորձը, որոնք իրենք կուտակել են տարբեր երկրներում բավականին հաջողված բիզնեսներ հիմներելով եւ կյանքի կոչելով այդ փորձը, այդ մշակույթը եւ այդ գումարների մի մասը բերել տնել իրենց համայնքներում։ Այս շատ կարեւոր է, որովհետեւ ցավոք աջակցություններով մեր սպյուրքին մենք շատ ենք դիմել, մենք շատ ենք նեղել այդ մարդկանց, իրենք հետեւողական եղել են մեր կողքին, այսօր նաեւ պիտի ուղղակիորեն կոնկրետ առաջարկներ ներկայացնել եւ այդ առաջարկները ներկայացնելուց այդ համայնքի բնակչից իր համայնքի սեփական առավելությունները եւ իր համայնքում կործանելու այն ուղղությունները ոլորտեր, որովե մեկը չի իմանա։ Այսինքն այս նաեւ շատ կարեւոր է սեփականության զգացողությունը, սեփական բիզնեսը նաեւ բերել սեփական համայնքում տնելու եւ եթե մարդիկ տարիներ շարունակ մեր երկրում ունեցած տարբեր գործընթացների առումով այդ ոչ հավասար մրցակցության, տարբեր ռիսկերի առումով իրենք չէին էլ մտածում հետ գալու մասին, այսօր մենք տարբեր տեղերից, Գյումրիից, նաև փոքր համայնքներում կամ մեծ համայնքներում, խոշորացված համայնքներում այսօր ունենք հանդիպումներ, մարդիկ, ովքեր գալիս են որոշակի իրենց համար ստուգումներ են անում, այս ոլորտում ինչ կա, այն ոլորտում ինչ կա, եթե մենք դիմենք ինչ կստանանք, եթե մենք մոտենանք ինչ կունենանք, այսինքն հաշվարկային այս փուլերի մեջ են, մենք ուղղակիորեն ներկայացնում ենք այն բոլոր հնարավորությունները, որոնք այսօր այդ ներդրումների խրախուսման առումով ունի պետությունը, ցավոք նաև պետք չի բացառել, որ մենք ունենք մեծ թվով նաև ռիսկեր, հատկապես համայնքներում, համայնքային սեփականության, համայնքային հողերի տնօրինման հետ կապված, դեռևս մտածողությունը հինն է, այսինքն այստեղ շատ մեծ ռիսկեր կան եւ այն մարդիկ, ովքեր երբեմն գալիս են համայնքներ եւ հող են ուզում, հետաքրքրում են հողով, հետաքրքրում են այս կամ այն շինությունով, իրենք դեռևս որոշ տեղերում այո, որոշ տեղերում ցավոք մտահոգիչ դրույթներով առնչվում են որոշակի խոչընդոտներ, մենք փորձում ենք նաև այդ մարդկանց հետ հետևողական գնալ այդ ճանապարհով, որպեսզի որևէ խոչընդոտ իրենք չունենան։ Այս շատ կարևոր է, որովհետև համայնքներում էլ պիտի կա այդ գիտակցությունը, որ հրավիրելով իրենց համայնք ներդրողի, իրենք ստանան հնարավորություն
եկամուտի աղբյուրներ, աշխատատեղեր, այդ եկամուտը նաև համայնքի զարգացման վրա։ Իսկ եթե պարզապես համայնքի ղեկավարը ինքը սեփական բիզնեսի զարգացման տեսանկյունից է մտածել ու բոլոր բիզնես գաղափարներին այդ ժամանակ ցավոք մենք ներդրումներ շատ չենք ունենա եւ այս գործընթացը, որը մի երկում կնա, մի կետից սկսած կմնա բավականին մտահոգիչ կետի վրա, որտեղ եթե օրինակ նայում ենք նույն գործադիր իշխանությանը կամ օրենսդիր իշխանությանը որոշումների կայացման առումով, չէ, որոշում կայացնողների զգալի կամ եթե ճնշող մեծամասնությունը փոխվել է։ Եթե գալիս ենք համայնքային իշխանությունների առումով, այստեղ փոփոխությունները շատ քիչ են։ Հիմա եթե մտածողության փոփոխություն այստեղ չի լինում, եթե մոտեցումների փոփոխություն չի լինում, այս երկու թևերում իշխանության մեծ փոփոխություններ անգամ իրենք այս մակարդակում կարող են ուղղակիորեն դատապարտված լինել անհաջողության։ Հետևաբար նաև պետք է աշխատել, բացատրել որն է համայնքի, որն է ազգաբնակության օգուտը, առավելագույնս իրենք էլ իրենց կողմից հրավիրեն իրենց համայնքները ավելի գրավիչ դարձնել իրենց համայնքների ներդրումների համար աջակցող գործառույթներով գնան ներդրումների հետ եւ ունենան հնարավորություն ստանալու հավելյալ եկամուտներ, այդ եկամուտները ուղղորդելու իրենց սեփական կարիքները բավարարելու համար։ Այսինքն եւ գաղափարական առումով մեծ աշխատանք կա եւ գործնական առումով։ Այո։ Շնորհակալություն պարոն մարզպետ մեր հրավերն ընդունելու համար։ Հուսամ կհանդիպենք առաջիկայում։ Ես ուզում եմ հիշեցնել, որ Շիրակի հանրային հեռուստառադիոընկերության ուղիղ եթերում Դիմագիծ հաղորդաշարի հերթական նաև վերջին թողարկումներ կհանդիպենք։